Ռուբեն Ռուբինյանն ու այլ ՔՊ-ականներ հերթական անգամ կառչել են մեկ բառից, որովհետև Սերժ Սարգսյանի ուղերձի բովանդակությանը պատասխան չունեն։ Այդ ուղերձը անբարո բառի մասին չէր, այն հազարավոր զոհերի, հանձնված Արցախի, օկուպացված տարածքների, Բաքվի բանտերում պահվող հայ գերիների և ձեր իշխանության բերած ազգային աղետի մասին էր։ Եթե բանակը թալանված էր, ապա այդ նույն բանակով ոնց էին պահվում սահմանները, Արցախը հայկական էր և Հայաստանից որևէ սանտիմետր հող օկուպացված չէր։ Իսկ ինչու հենց ձեր իշխանության օրոք Հայաստանը հասավ կապիտուլյացիայի, տարածքային կորուստների և պետական նվաստացման։ Բանակը քաղաքական շոուի դեկորացիա չէ, բանակը պետության ողնաշարն է, իսկ դուք այն վերածել եք PR-ի գործիքի՝ սեփական ձախողումները ծածկելու համար։ Եվ վերջում, Ռուբինյան, անբարո բառից այդքան նեղանալու կարիք չկա։ Այդ ուղերձում դա ձեզ տրված ամենամեղմ գնահատականներից մեկն էր։ Այնտեղ շատ ավելի ծանր քաղաքական բնորոշումների հիմքեր կային՝ կապիտուլյանտներ, հայրենիքից հրաժարվողներ, հող հանձնողներ։ Ու մի խորհուրդ էլ՝ քիչ շփվեք ՔԼЧ-ի հետ, սկսել եք հայերենն էլ վատ հասկանալ։